Սիրելի նոյեմբերյանցիներ, թույլ տվեք ողջունել այսօրվա հավաքի բոլոր մասնակիցներին և կարևորել յուրաքանչյուր անհատի հետ աշխատանքը։ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական նորմ է մարդը, անհատականությունը, յուրաքանչյուր քաղաքացի։ Եվ համոզված եմ, որ այսօր հավաքված յուրաքանչյուր անձնավորություն արդեն իր համոզմունքներն ունի և համոզմունքների հիման վրա համապատասխան աշխատանք է տանելու։ Համոզված եմ, որ մեր թիմը նոյեմբերյանում շատ ավելի շատ է, քան այսօր այստեղ են գտնվում, շատ ովքեր որ այսօր գտնվում են դաշտերում, սահմաններում, աշխատանք են կատարում հանուն Հայաստանի ապագայի և հանուն այս տարածաշրջանի զարգացման։ Միանշանակ է, որ այս իրավիճակում մեզ փոփոխություններ են պետք և իշխանության փոփոխություններ, որպեսզի գա փորձառու թիմ, այնպիսի թիմ, ինչպիսին Հայաստան դաշ ինքն է, նրա ղեկավարի հետ միասին և կուսակցությունների և ողջ ընտրացուցակում ընդգծված անձանց միջոցով, մարդիկ, ովքեր որ այս իրավիճակից մեր երկիրը դուրս կհանեն։ Բայց որպեսզի մենք կարողանանք ճիշտ աշխատանք կատարել, եզրակացություն կազմել և նաև հետևողականորեն առաջ գնալ, առաջարկում եմ երեք կետի վրա ուշադրություն դարձնեք, սիրելի նոյեմբերյանցիներ։ Առաջինը, ինչպիսի իրավիճակ է ստեղծված Հայաստանում և Արցախում և նրա շուրջը, բավականին բարդ։ Ես չեմ ուզում այսօր անդրադառնալ անվտանգության միջավայրին, բայց սպառնալիքներին կանդրադառնամ, որովհետև սպառնալիքները ոչ թե միջև պատերազմը, որը որ ապիկար կառավարման արդյունք էր և մերժվեցին բոլոր այն արժեքները, որ ձերք ենք բերել նորօրյա պատմության այս 30 տարիների ընթացքում, այլ նաև պատերազմի ընթացքում անգրագետ կառավարման արդյունքում մենք գնացինք պարտության։ Եվ նաև այդ պարտված իշխանության ղեկին գտնվելու պատճառն է, որ մենք անընդհատ գտնվում ենք պարտադրված թելադրանքի ներքո։ Մենք, ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները։ Եվ այդ սպառնալիքները կամաց-կամաց ոչ միայն Սյունիքում են, Սևանի ավազանում են, այլ նաև գալիս մոտենում են Տաուշին։ Տարիներ առաջ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում, երբ մարտական գործողություններ էին ընթանում, Արցախը Հայաստանի աջակցությամբ, Սփյուռքի աջակցությամբ ստիպված էր կռվել երկու ճակատով։ Ինչու? Որովհետև Խորհրդային Միության կողմնակալ քաղաքականության շնորհիվ Արցախի ներսում բոլոր ճանապարհները, շրջանները, մեկը մյուսին կապող ենթակառույցները, ճանապարհները անցնում էին ադրբեջանական բնակավայրերով, որտեղ էլ նրանք չկային, այդ բնակավայրերը կառուցվեցին, և Արցախի պատերազմի ժամանակ նրանք վերածվեցին խոշոր ռազմական հենակետերի, և իշխանությունները Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ որոշում ընդունեցին ներքին ճակատը, այսինքն ներքին այդ օջախները վնասազերծել, որպեսզի հեշտ լինի կռվել մեկ ճակատով, արտաքին ճակատով, և այնտեղ մենք ունեցանք հաղթանակ։ Հիմա այնպես է ստացվել, սիրելի նոյեմբերյանցիներ, որ Տաուշի մարզում նույն ենթակառույցները, կարևոր ճանապարհները, օրինակ Իջևանից, որ պետք է գնա դեպի Բերդ, կամ Իջևանից պետք է գա դեպի Նոյեմբերյան, ասենք Ազատամուտի և Ոսկեպարի հատվածում պետք է անցնեն այս իշխանությունների ասելով Ադրբեջանին, որտեղ ադրբեջանական բնակավայրեր են եղել։ Առանց որևիցե մեկ պայմանի, որը թույլ պետք է տա իրականացնել, ասենք, ինչպես ասեց, դելիմիտացիա, դեմարկացիա։ Մենք իհարկե թույլ չենք տալու, որտեղ հունիսի 20-ից հետո այս իշխանությունները չեն լինելու։ Ես կարող եմ ասել, այսօր արդեն այս իշխանությունները չկան, որովհետև երկրորդ ինչի վրա ես ուզում եմ ուշադրություն դարձնել, որոնք են այն պատճառները, որոնք բերել են այս իրավիճակի։ Իհարկե անգրագետ պետական կառավարումը, շատ կարող եմ խոսել դրա մասին, բայց տեսեք, մեկ բանի վրա անդրադառնամ։ Նույնիսկ այս նախընտրական արշավի ժամանակ գործող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը և իր ղեկավարությունը, որևից է մի ծրագրային դրույթ չեն ասում, չեն խոսում ծրագրերի մասին, նորից
այս ընտրաշավի ժամանակ նրանք ինչպես եղել, այնպես էլ մնում են որպես ընդդիմություն։ Նրանք ի սկզբանե ընդդիմություն լինելով, լինելով նաև ընտրվելով իշխանություն, ընդդիմություն են եղել հայոց պետականաշինությանը եւ հայոց պետությանը, որովհետեւ քանդել են բոլոր այն արժեքները, որոնք որ գոյություն են ունեցել։ Պետականաշինություն, կառավարման համակարգ, բանակ, եկեղեցի, կրթություն, մշակույթ, ի վերջո ամենամեծ հարվածը ստացավ Արցախը եւ Արցախի ժողովուրդը եւ նաեւ մեր սահմանամերձ շրջանների բնակավայրերը։ Նրանք ընդդիմություն եղել են եւ ընդդիմություն մնացին մեր ժողովրդին։ Նրանք մասնատեցին մեր ժողովուրդը, երկու մասի բաժանեցին, եթե ոչ մի քանի մասերի, չնայած նրան, որ ամբողջ մեր պատմության ընթացքում մենք հասել ենք հաղթանակի այն ժամանակ, երբ եղել ենք միասնական։ Նրանք ընդդիմություն մնացին եւ նաեւ ընդդիմության դերակատարություն ունեցան սեփական բանակի նկատմամբ, չգիտեմ, ոտնահարելով բանակը, ղեկավարությունը, արժեքները, հերոսները, պետության ղեկավարները, ամեն օրվա այդ քննադատությամբ եւ բանակի գործունեությունը վերածելով, չգիտեմ, չափազանց ցածր մակարդակի։ Եվ ամենակարևորը, նրանք ընդդիմություն մնացել են եւ նաեւ այս կուսակցության ղեկավարը ինքն իրեն ընդդիմություն է, որտեղ ոչ մի ծրագրային քայլ չի կատարում, ոչ մի աշխատանք չի կատարում։ Ինքը խոսում են բաների մասին, որը որ ստերի այդ համակարգի մեջ է մտնում։ Եվ այնուհետև նրա այսպես թիմակիցները փորձում են այդ ամենը հղկել, դզել, փչել, այդպես կոպիտ ասած եւ ասել, որ այս իշխանությունը սա է ուզում։ Այսինքն մարդիկ, որոնց հիմնական պարտականությունը տնտեսությունն է երկրի, ոչ մի բանով չեն զբաղվում, միայն զբաղվում են, փորձում են զբաղվել իրենց PR-ով։ Ինչքան շատ խոսեն, այնքան իրենք իրենց վարքաբեկելու են եւ իջեցնելու են իրենց, չգիտեմ, մակարդակը շատ ցածր մակարդակի։ Հիմա եկեք համեմատություն անենք, հա, մենք ենք գալիս այդ թիմի փոխարեն։ Համոզված եմ, այսօրվանից այդ հաղթանակը կա եւ հունիսի 20-ից հաղթելու ենք։ Թիմ, որի ղեկավարը Ռոբերտ Քոչարյանն է, ես ճանաչում եմ Արցախից, երբ Արցախից զգալի մասը գտնվում էր ադրբեջանցիների տիրապետության տակ, պետական պաշտպանության կոմիտե ստեղծվեց եւ անձնական օրինակով, ամենօրյա քրտնաջան աշխատանքով հակագրողներ կազմակերպվեց եւ վերականգնվեց ամբողջ Արցախը, ոչ միայն Արցախը, նաեւ այդ անվտանգության գոտին եւ մնացած բոլոր ազատագրված տարածքները, զոր ու գիշեր աշխատանքի արդյունքում։ Բայց Ռոբերտ Քոչարյանը միայն ղեկավար չեղավ, նաեւ նա իր գործի զինվորն էր։ Անհրաժեշտության դեպքում նույն Շուշիի ազատագրման ժամանակ ավտոմատը ձեռքին եւ գնաց ուղություններից մեկում պայքարեց եւ մենք այդ ուղությունում հասանք հաջողությունների։ Այդ հարվածը Արցախում, այդ ծանրությունը տարավ ոչ միայն Ռոբերտ Քոչարյանը, այլ նաեւ նրա ընտանիքի անդամները, նրա ցուցմամբ Արցախից ոչ մի ընտանիք ղեկավարների դուրս չեկավ։ Նրանք բոլորը մնացին, բոլորը այնտեղ էին, շատ դեպքերում տներում, շատ դեպքերում նկուղներում, բայց այդ հրթիրակոծության եւ հարվածի տակ նրանք բոլորը այնտեղ էին։ Այս պատերազմի ժամանակ 27-ին սեպտեմբերի սկսվեց պատերազմը, 2020 թվականի։ 28-ի լույս 29-ի գիշերը ես եղել եմ Ստեփանակերտում։ Ստեփանակերտում կարելի ասել, որ զգալի մասը ընտանիքների արդեն դուրս էին եկել։ Ես չգիտեմ ինչու, ապշած էի եւ այդ հարցի պատասխանը միջև հիմա ես չունեմ։ Եվ այնուհետև Ռոբերտ Քոչարյանին հրավիրեցին Հայաստան։ Ինչու? Որովհետև անաչառ, անկողմնակալ, ամուր, համարձակ, լայն աշխարհայացքով անձնավորություն էր պետք, որը որ ցույց էր տվել, որ պիտի հասներ հաջողություններ։ Ես այսօր չեմ խոսելու տնտեսության մնացած բոլոր ոլորտներում, այսինքն ես շեշտը դնում եմ փորձի եւ անձնական օրինակի վրա, որովհետեւ մեր իրականության մեջ անձնական օրինակը եւ ուրեմն փորձառությունը չափազանց կարեւոր է, բայց այդ փորձառությունը նաեւ հմտանում է, երբ որ դու մի պահ իշխանության մեջ ես, կողքից կարող ես նայել, կողքից կարող ես դիտել, հետևություններ անել, ընթերցել, կարդալ եւ պատրաստվել ապագա աշխատանքի։ Այսօրվա իշխանությունները չեն կարող տեսնել եւ չեն էլ ուզում տեսնել իրենց թերությունները,
որովհետև նրանք մի պահ պետք է հեռանան եւ ավելի ճիշտ է մենք նրանց պետք է հեռացնենք որպեսզի իրենք խելքի գան եւ նաեւ պատասխանատվություն կրեն այն ամենի համար որ իրենք կատարել են այսօր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի այսպես շուրջը եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի գլխին սիրելի նոյեմբերյանցիներ այս տարիների ընթացքում բավականին ամրացել է այստեղ պաշտպանությունը մեր թիմի ղեկավարի եւ նաեւ անվտանգության համար պատասխանատուների համար սահմանում կանգնած զինվորը եւ սահմանապահ բնակավայրի յուրաքանչյուր գյուղացի համայնքի անդամ ինչպես նաեւ մեր պետության մեջ յուրաքանչյուր զինվորական եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի նույն հարթության վրա են եղել հատկապես Դաշինքի ղեկավարի համար Եվ դա է պատճառը, որ նա միշտ ուշադրության կենտրոնում է պահել Նոյեմբերյանը, Սահմանը, Տաուշը, նրա ժամանակ են առաջի ամենախոշոր ինժեներական աշխատանքները կատարվել, եւ այստեղ, եւ Արցախում, եւ դրանից հետո որպես օրինակ դա շարունակվել է։ Ուզում եմ ասել, որ փորձառու թիմ է գալիս, որը որ արժեքները վերականգնելու է, վերացնելու է բոլոր թերությունները եւ մեր ժողովրդին տանելու է դեպի առաջ։ Հունիսի 20-ին ընտրեք 24 համարին, որը որ պատրաստ է զոր ու գիշեր 24 ժամ ձեր հետ միասին աշխատել։ Այս օրերին բավականին 30-ից ավել համայնքներում են եղել։ Պարոն նախագահ, այդ բոլոր ծրագրերը, ինչ որ մենք ունեինք, բնակիչների իսկ առաջարկներով լրացված են, ինչպես դուք եք ցույցում տվել։ Եվ դրանք մեր համար ծրագրային հիմք են լինելու հետագայում աշխատելու համար Հայաստանի ապագայի համար ուժեղ Հայաստանի համար եկեք միասին ասենք Հայաստան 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 ուժեղ Հայաստան